Դասախոսության հիմնական թեմա մեկ բառով կիբերանվտանգությունն է, cyber security, այսպես ասված, բայց թեման երկու հիմնական կտորից է բաղկացած, մեկը հենց զուտ բացատրությունը թե ինչ է իրենից ներկայացնում cyber security-ին, այսպես շատ հաճախ օգտագործվող բառը, ինչ է դրա տակ այս մեր ժամանակներում, և մյուս կողմից այսօրվա մեր միջավայրում, տեխնոլոգիական դարում, ինչպես պիտի ամեն մարդ ամեն անհատ իրեն դրսևորի իր գործելակերպը, որպեսզի տեղեկատվական անվտանգության կանոնները, որը նույն ինքը cyber security-ին ապահովի, որպեսզի պաշտպանված լինի ինքը, իր միջոցները, ֆինանսական, հենց իր անձնական, և իհարկե նույն գործելակերպը հիմնարկներում, ձեռնարկություններում, ինչը շատ արդյական է. Այսօրվա դրությամբ բոլոր տենդենցիաները ցույց են տալիս, որ մարդու դերը կատարումը բոլոր գործընթացներում կապված տեղեկատվական անվտանգության հետ շատ կարևոր են, և որպես հանգույց շատ կարևոր, և այդ պատճառով հենց մարդու անհատի, քաղաքացու, մեր դեպքում փաստորեն մեր հաճախորդի պատրաստվածության մակարդակը շատ որոշիչ է տեղեկատվական անվտանգություն ապահովելու համար, որովհետև ինչքան էլ տեխնոլոգիական պաշտպանվածությունը բարձրացվի, մյուս կողմից պարտադիր պետք է, որ հաճախորդը ինքը պահպանի տարական կանոններ, որոնց հիմար դրա միայն կարելի է կառուցել լիարժեք համակարգ պաշտպանության։ Ամեն ինչ ձևակերպումը վերելու, եթե կարգ փոխվելա,